Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժույք նա հայտարարագրել է միասնե սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ պատգամավորը հայտարարագրել է 7.874.840 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից։ 2022-ի տարեվերջում Կարապետյանի բանկային հաշիվ ներին եղել են 333.564 դրամ, 42 դոլար, 10 եվրո և 44 լարի, իսկ անխիկ միջոցները կազմել է 30.000 դրամ։